Մուլտիվիտամիններն են մարտակում, իսկ դա նշանակում է, որ սկսում ենք մեր մուլտիվիտամինները։ Եվ այսպես առաջին մուլտիվիտամինը ուրեմն պատկերացրեք դեպք փողոցում։ Բալա ջան, բարև, հլե դուր ձերը տատին գուշակի, գիտես տատին ու իսլավա գուշակը, ցավը տանեմ։ Ես ինչ լուսավոր դուրա բացվե, բալա ջան, մի որոշ ժամանակ հետո դառնալու ես դեպուտատ, ցավը տանեմ։ Չեմ ուզում, էլի չեմ ուզում, չեմ ուզում։ Մայրիկ ջան, մի հատ վարչապետի ծենկոմ գնացեք, մի հատ, հլե գնացեք ծենկոմ։ Շնորհակալություն, հաջորդ իրավիճակը, հոգեբանական ակումբ։ Բարև ձեզ, իմ անունը Տիգրան է, ես 180 կիլո էի, 5 օրվա մեջ նիհարել եմ 60 կիլոգրամ։ Բարև ձեզ, իմ անունը Քանաքարա է, ես 140 կիլոգրամ եմ եղել, 15 օրում նիհարել եմ 70 կիլոգրամ։ Բարև ձեզ, իմ անունը Վասպուր է, ես 90 կիլոգրամից 15 օրում նիարել եմ 95 կիլոգրամ։ Շարունակում ենք, հաջորդ իրավիճակը Սևանի մայրուղու վրա։ Բարի օր, ախպեր ես, ես մի կես ժամը հեռվից նայում եմ, սենց կանգնած ես, ընկեր ջան, ինչ ես անում ստեղ։ Ձուկ եմ ծախում ապը։ Բա ինչի՞ չես սենց անում։ Պրծելն է ձուկը։ Հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք դեպք լատինո փաբում։ Բարեկ ուրիկ ջան։ Հոպա։ Արի բարենք էլի ուրիկ ջան, ինչ կլնի։ Հոպա։ Բայց ինչքան պետք ա սենց բարենք։ Միջև զուգարանը ազատվի։ Շարունակում ենք, հաջորդ իրավիճակը դեպք անապատում։ Ահ, ջուր։ Ջուր։ Ջուր, ջուր։ Վահատալա։ Ջուր, ջուր։ Տահալ մարհա, տահալա մասա։ Ջուր։ Տահմալա։ Կու, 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 տահմալա, տահմալա, ռահիդա, ուվատալա համալա, տահլա, կլ, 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 դու ամաշկոտ մի աղջիկ ես ինձ, մոս չես գալի տարանտան։